որտեղ իրականում business class-ով չեք դրել եւ first class, առաջին դասի տոմսով եք դրել, որը հնարավոր է 20,000 դոլար արժենա, որտեղ այնտեղ խավիար ու, չգիտեմ, մահճակալա, չգիտեմ, manicure, pedicure են անում, դուք ավելի լավ կիմանաք։ Այդ տոմսով եք դրել եւ աղմուկը զսպելու համար 20,000 դոլար ձեր գրպանից տվել եք, բայց ձեր աշխատավարձը տարեկան 30-32 հազար դոլար է։ Հիմա ոնց եք ձեր տարեկան աշխատավարձից կեսից ավելին վերցրել ու մուծել ես 20,000 դոլար տոմսը։ Խնդրում եմ պարզեք, մերսի։ Շնորհակալ եմ, պարոն Զառուկյան, անկեղծ ասած ինձ առհասարակ երբևէ manicure եւ pedicure չեն արել, ոչ ինքնաթիռում, ոչ էլ առհասարակ, բայց պարոն Զառուկյան, ասեմ հետեւյալը։ Նախ, ինչ վերաբերում է, թե ոնց եմ վերադարձրել, պարոն Զառուկյան, դուք կարող եք, օրինակ, 2017 թվականից վերցնել իմ հայտարարագրերը, 2017 թվականից սկսած, ես 2017 թվականից հայտարարագրեր եմ ներկայացրել Կենտրոնական ընտրական հանձնաժողով այն ժամանակ, հիմա արդեն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, եւ կարծում եմ հենց այդ հայտարարագրերը բացեք, տեսնեք բովանդակությունը, ձեր վերջին հարցի պատասխանը կստանաք։